Ասում եմ, ասում որ ես բոլորը շատ սիրում եմ։ Գիտեմ որ շատ բան եք տարածում քրես լրագրողների նկատմամբ, դուք գիտեք որ ձեր հարցերին միշտ մանրամասն փորձում եմ պատասխանել եւ մեծ հարգանք ունեմ ցանկացած մասնագիտության նաեւ լրագրության վերաբերյալ եւ շատ կարեւորում եմ ձեր պրոֆեսիոնալ գործունեությունը։ Երկրորդ, ես կատարված դեպքի հետ կապված ներողություն եմ խնդրել ականատեսը եղած քաղաքացիներից, աշխատակիցներից, հիմա նաև ուզում եմ ներողություն խնդրել հանրությունից, ովքեր որ իրենց տեսադաշտում լրատվական տեսել են այդ դեպքը։ Իսկ լրատվությունից չեք ուզում ներողություն, դա շատ կարևոր է, միջևերջ կխոսեմ։ Նաև ցանկանում եմ մեր հանրույթից ներողություն խնդրել, ինչպես նաև լրագրական հանրույթից եւ հենց կոնկրետ փայլակից։ Եվ շատ կարևորելով նաև ձեր պրոֆեսիոնալ մասնագիտական գործունեությունը, ես շատ լուրջ եմ վերաբերվում դրան եւ ցանկանում եմ, որպեսզի մենք բոլորս հենց այդպես վերաբերվենք։ Շնորհակալություն եւ այլևս հարցի չեմ պատասխանում։